Ողջույն բոլորիդ, սիրելի աշխարհասփյուր հայություն, իմ Facebook-յան ընկերներ, հետևորդներ, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, Աստծո ձայնը հաղորդաշարը այժմ ուղիղ եթերում է եւ կխնդրեմ միացողներին անմիջապես տարածել այսօրվա ուղիղ հեռարձակումը բոլոր հնարավոր միջոցներով, դնելով թե խմբակների, թե ձեր ընկերներին եւ այլ ինչ միջոցներով, մեսենջերով փոխանցել մյուսներին, որպեսզի բազմաթիվ մարդիկ դիտեն այսօրվա խոսքը։ Ես կուզեմ, որ միասին աղոթենք եւ այսօր պիտի տերունական աղոթքով սկսենք մեր ուղիղ եթերը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո եղիցին կամ քո որպես երկինս եւ երկրի Հսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի տանիրыз մեզ իպորցություն ալ պրգյազ մեզ իչարե, զիքոյ արքայություն և զորություն և պարքավիտյանս հավիրենից ամեն։ Աստծո ձայնը հաղորդաշարը այսօր ուղիղ եթերում է և մենք կարևոր խոսքերն ենք այստեղից հնչեցնելու, ինչպես որ դրեցի վերնագիրը, որ կտրիչ Ներսիսյանը անհապաղ պետք է ձերբակալվի եւ պետք է այսպիսով ավարտվի մեր երկարամյա պայքարը, որը ուղղված է եկեղեցին մաքրելու կեղտից, սրբապղծություններից, ամեն տեսակի չարությունից եւ իհարկե առաջնահերթ այդ ավթորը կաթողիկոսական, որ բռնազավթված է եղել, որը փողով գնված է եղել, որը ծառայեցրել են Ներսիսյանների ընտանիքը եւ նրանց մերձավոր ուրեմն շրջանակը իրենց անձնական կյանքի բարօրության, իրենց նպատակների համար, որ վերջի վերջով վերադարձվի եկեղեցուն եւ օրինական գահակալ ունենանք, այսինքն 130-րդ կաթողիկոսը, որպեսզի լինի իսկապես ազգի ծառա մեր երկրի եւ պետության համար աղոթող մի անհատ, մի անձնավորություն, որը սիրված պետք է հարգված եւ ընդունելի լինի բոլորի համար։ Սա ամենակարևոր արձանագրումն է, որ պետք է ասեմ այս Աստծո ձայնը հաղորդաշարի տաղավարից։ Սա ամենակարևորն է, սա մեղն է մեր պայքարի։ Ունենալ գահակալ, ունենալ կաթողիկոս, ունենալ վեհապար հայրապետ, որը իր առաքելությամբ, իր առաքինի վարքով, իր հեղինակությամբ հայրիկ է լինելու, սիրելու է բոլորին եւ միաժամանակ մարդիկ ժողովուրդը իրեն ընդունելու են եւ նմանապես փոխադարձ հարգանքն ու սերն է վայելելու նաեւ վեհապար հայրապետը, որը որ կլինի այն անձը, որ այս դժվարին ժամանակներում կկարողանա վերականգնել թե հոգևոր կյանքը, թե մեր ժողովրդի մեջ այս բոլոր դժբախտությունները եւ ի վերջո մխիթարել մի տեսակ հույս եւ նոր շունչ տալ մեր ամբողջ ժողովրդին։ Այսպես խոսքերը հնչեցնելով իհարկե սրանք պետք է վերածվեն գործնականի, ուղղակի գործնականի պետք է վերածվեն։ Եվ գիտեք, ինչ հետաքրքիր բան կա այսօր։ Այսօր այն փաստն է, որ մենք գյուտ ենք արել, փաստացի։ Հայաստանի Արաքելական եկեղեցին ունի շատ ազնիվ 10 բարձրաստիճան հոգևորականներ, ովքեր որ վերջի վերջով բարձրաձայնեցին այս բոլոր խնդիրները, որ արկա են եկեղեցում, եւ ես այսօր նաեւ ուզում եմ մեջ բերել օրեր առաջ կարծեմ 3 թե 3-4 օրը իր հարցազրույցի մեջ բացյան երկրների հայոց թեմի բարեխնամ առաջնորդ Գերաշնորհ Վազգեն arczepiskopos Միրզախանյանի այն խոսքերը, որը նաեւ ասում է այն մասին, որ Կտրիչ Ներսիսյանը շեղվել է ճշմարիտ ուղուց, իր ճանապարհից, ուղիղ վարդապետությունից եւ այդտեղ է տանում, սխալ ճամփակերտ, այդտեղ է տանում Հայաստանյաց եկեղեցին եւ մեր հավատացյալ բանավոր հոտին։ Որտեղ նա այլևս չի կարողանում ընկալվել եւ չի կարող առաջնորդել
այդ հոտը, դեպի հավիտենական կյանք, դեպի երկնավոր փրկություն։ Այլ ինքը ուղղակի կատարում է պատվեր, եւ այդ պատվերը հստակ կենտրոններից է, հա, երկու կենտրոն կա, մեկը Հայաստանի մեջ ընդդիմադիր կենտրոնն է, այդ բոլոր ուժերն են մեջը, ընդգրկված։ Եվ մյուս կենտրոնը, որ Ռուսաստանի Դաշնությունն է, եկեք բաց տեքստով խոսենք։ Այնտեղ է հատուկ ծառայություններն են, այնտեղ է Կրեմլի մաֆիան է, որը որ իրենց սեփական շահերն են հետապնդում, եւ Հայաստանը իրենց համար միշտ եղել է պոլիգոն, Հայաստանը իրենց համար միշտ եղել է նվաճված տարածք, հայերն էլ եղել են իրենց ճորտերը, ստրուկները, չգիտեմ, ինչ ասես չեն ասել, հա, մենք որ գնացել ենք, այս մշակույթն է եղել պետության։ Սա ժողովրդի վրա չպիտի նեղվեք, որտեղ ժողովրդի այն վատ մասն էր ասում էր չռնաժոպի, շատ ներողություն է արտահայտության համար, բայց այդ խոսքը ինչի էին լսում։ Այդպես էին դիտում մեզ դիտում են որպես երկրորդ, երրորդ սորտի մարդիկ։ Այս սա էր իրականությունը, սիրելի ժողովուրդ։ Եվ այդ տականքը աթոռը, որ բռնել է, ինքը փաստորեն ի կատար է ացում նրանց այդ բոլոր չար գործերը, ծրագրերը։ Ես հիշում եմ 2000 թվականների սկիզբը, երբ որ ես ծառայում էի Մոսկվայի Սուրբ Հարություն եկեղեցում, գիտեք, այն ժամանակ Ադոլֆ Հիտլերի ծնունդն էին անում Ռուսաստանում։ Մոսկվայում սկենխեդներ կար, այդպես մի կազմակերպություն, լակոտներ էին, սափրագլուխ, խուլիգան, նացիոնալիստ, որոնք մարդկանց սպանում էին մետրոների մեջ, էլեկտրիչկաների մեջ, փողոցներում։ Եվ այդ շարժումը կար, այդ շարժումը այնպես սարսափելի բնույթ էր գրում, որ ես հիշում եմ օրեր կային, երբ որ ապրիլ ամսին է, չէ՞, եթե չեմ սխալվում, ապրիլ ամսին է ծնունդը Ադոլֆ Հիտլերի։ Մենակ ես էի գնում, գիտեք, իմ արտաքինը մի քիչ շատ, այսպես ասած, սև չեմ, հա, այդքան չեմ նմանվի։ Եվ շատերը ապուշ-ապուշ բաներ են գրում, բայց իսկական հայերը այդպես են միշտ եղել։ Այդպես են միշտ եղել։ Ես ուզում եմ ասել, որովհետև շատերը որ ցեղասպանության այդ ընթացքում թուրքերի հետ է խառնվել, գեների մեջ դա անցել է, եւ հայերը ի սկզբանե սև մազեր բոլորը չեն ունեցել։ Մարդիկ կան, որ դա չեն հասկանում։ Հիմա հարցը այստեղ չէ։ Ուզում եմ ասել, որ մեր հոգեվորականները այդ օրերը վախենում են եկեղեցի գալ, ասում են տեսակ։ Դու այդքան նման չես, դու գնա։ Ես գալիս էի իհարկե մետրոյում բանում, բայց ես տեսել եմ այս լակոտներին, նրանք վտանգավոր փաստորեն երիտասարդներ են եւ ավելի շատ լակոտակ այդ տարիքի, որոնք հարձակվում էին։ Եվ իհարկե հայերը շատ են վախենում։ Քանձամ Կտրիչ Ներսիսյանը եւ իր մանկապիղծ եղբայրը Եզրասը այդ գործակալը եւ ես ուզում եմ ասել եւս մեկ բան, որ այս ամենի մեջ մենք ինչ ենք նաեւ նկատել, երբ որ Հայաստանի մեջ գործում էր ռոբասերժական մաֆիան, Ռուսաստանում էլ այս հորի բարքերն էին ամրանում եւ բացասական միշտ լիցք էին թափանցում են հայերին, որոնք այն թվերին շատ էր հոսքը դեպի Ռուսաստան հայերին, հա, այդ ժամանակ հենց այդ սկենխեդները եւ այն առաջացան Հայաստանի մեջ եւ Հայաստանից դուրս հոգեվորականությունը փաստացի երբեք չէր արծարծում այս հարցերը, երբեք չէր մտահոգվում, որովհետեւ օրվա գահակալը ավելի ճիշտ այդ խաչագող սրիկան այդ տականքը նա սպասարկում է Կրեմլի շահը եւ իրեն ամենևին չէր հուզում այս հարցը եւ շատ ուրիշ հարցեր իհարկե ես ինչու սա հիշեցի որպեսզի ձեզ հասկացնեմ որ այս մարդը միշտ սպասարկել է օտարի շահը եւ իր համար եկեղեցին դա խաղալիք է ուղակի լծակ նախ իր անձնականի համար փող աշխատելու եւ մյուսը ուրեմն օտար ծառայություններին չգիտեմ նաեւ Հայաստանի մեջ արդեն այդ կենտրոնին որ անդիմադիր դաշտն է իրենց նաեւ շահերի մասին մտածելով այս ամենը ի վնաս մեր հավատացյալ ժողովրդի եւ ի վնաս մեր հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու է եղել ամբողջ շրջանում սա իրականություն է եւ այդ 10 հոգիներ ես ասեցի այդ սուրբ եկեղեցու փաստացի իրական եպիսկոպոսները դուրս եկան հա իրական որը ես կարող եմ ասել որ մենք կարող ենք բարձենալ ինչ որտեղ որ այս մարդիկ ամենացածր աստիճան ունեցողին ամենացածր աստիճանը դուք գիտեք դպիրն է եկեղեցու
4 աստիճաններ են, ավլում է, չգիտեմ, զանգեր է տալիս, կարող է ճաշոց գրքից բան կարդալ, հա, ինչ որ, սաղմոսներ քաղել եւ այլն, այսինքն ջահեր բռնել, նույնիսկ իրավունք չունի խնկարկել, չի կարող խնկարկել, իրավասությունից դուրս է խնկարկությունը։ Ուրեմն ոմն Սամվել Գրիգորյան, դպիր, ճերմակ մազերով մի հատ ահավոր մի անհատ, որը վայրահաչում է, օրնոցով, իր որնոցով սկսել է, ուրեմն, իբր թե աղերսանք է անում, դիմում է տականքին գայի վրա բազմած, որ կալկալույց արա Վազգեն arczepiskopos Միրզախանյանին եւ մյուսների համար էլ նույնը խոսում է։ Ես հետաքրքրվեցի եւ պարզվեց, որ Արաքել arczepiskopos Քարամյանը ժամանակին իրեն ձեռնադրել էր դպիր, Արինջի եկեղեցու համար, կներեք ես մոռացա այդ եկեղեցու անունը ոնց է։ Եվ այս հիմարն էր, այս ապուշը, հավանակը։ Ուրեմն ինչ է պարզում իր կենսագրությունից։ Բանից պարզ է դարձել, որ ինքը վեներական հիվանդությունների դեսպանսեր կա Հայաստանում, դրա տնօրենն էր աշխատում Սամվել Գրիգորյան այդ կոչեցյալ դպիրը։ Եվ պատկերացնում եք այդ մարդը վարակում էր Սամվել Գրիգորյան կեղծ դպիրը, որը որ վեներական հիվանդությունների դեսպանսերի տնօրենն էր, միտումնավոր վարակում էր մարդկանց վեներական հիվանդություններով, որպեսզի բուժում ստանան։ Եվ ինձ հայտնի նաև դարձավ մի բան, որ Կտրիչ Ներսիսյանը հաճախորդն էր այդ հիվանդանոցի։ Դուք գիտեք, չէ՞, որ Կտրիչ Ներսիսյանը շատ վեներական հիվանդություններով տառապել է իր ամբողջ այդ շրջանում։ Քանի որ ինքը վարել է անվայել կյանք։ Այլ ասերվացի մեկն է եղել, դրա համար ինքը տարբեր հիվանդություններ է ունեցել։ Եւ իհարկե այնտեղ քարտը ունի, ամեն ինչ ունի։ Ուրեմն այնտեղից է նրանց կապը, դրա համար ինքը իրեն այսօր անձնական իր կեղտոտ խաղերի համար օգտագործում է եւ զակազով նա հաճում է ավել պակաս բաներ է խոսում այդ Սամվել Գրիգորյանը կեղծ դպիրը եւ ուրեմն այս խարդախ մի բժիշկը ներողություն հիվանդանոցի տնօրենը խարդախի մեկն է ուրեմն այսպիսի մարդիկ ովքեր որ չեն չափավորում իրենց բերանը ես պիտի իրենց ընդհանրապես ասեմ նրանք դուք ոչինչ եք Ձեզ հետ ոչ մեկը չի պատրաստում նույնիսկ ինչ որ հարց ունենալ։ Ձեզ արգելվելու է մուտքը եկեղեցի ընդհանրապես դուք եկեղեցու հետ ոչ մի կապ չունեք։ Դուք գնացեք որտեղ ուզում եք, ինչ ուզում եք արեք, բայց եկեղեցու մեջ դուք չեք ներկոս հանգուցյալ Վազգեն arczepiskopos Միրզախանյանին մեծ տեղ են տվել։ Եվ երջանկայի շատակ իմ սիրելի կաթողիկոսը Գարեգին առաջին Սարգսյանը, որի օրոք Վազգենը դարձել է քարոզչական կենտրոնի տնօրեն 0-ից Փաստորեն նա այդ կենտրոնը կազմակերպեց եւ պատրաստեց ուսուցիչներ կրոնի դասերի համար պատկերացնում եք ես աշխատեցի երկուսի հետ Վազգեն Սրբազանն է պատրաստել ուղարկել են Արինջ Կոտայքի թեմում է ծառայում Արաքել arczepiskoposի հետ ինքը հոյակապ անձնավորություն է ես նմանապես իր մասին կարող եմ վկայել որպես մի ազնվագույն հոգևորականի եւ որպես մարդ արտակարգ մի անձնավորություն է, որին շատ հարգել սիրել եմ եւ երբեք կապը չեմ խզելի։ Ես դա պիտի ձեզ ասեմ, որ որոշ եպիսկոպոսների, որոշ վարդապետների եւ քահանաների հետ երբեք իմ կապը չի խզվել եւ բոլոր ինֆորմացիաները ես միշտ ունեցել եմ սկզբնաղբյուրից։ Ժամանակը արդեն եկել է այս բաց քարտերով խոսել, այլևս այդ կոդը, բանը, շիֆրը չպիտի լինի։ Կուզեմ ասել, որ այդ ընթացքում, երբ որ ծառայել եմ, երկու ուսուցիչ եղել է իմ մոտ։ Մեկի անունը ավելի երիտասարդ աղջիկ էր, ես չեմ կարող հիշել, շատ լավ երիտասարդ աղջիկ էր, որը որ շատ գրագետ, իսկապես ուսուցչուհի էր եւ կարողացանք այնտեղ կազմակերպել Կիրակնորյա դպրոց երեխաների համար։ Իսկ նախքին իր գալը մի ուսուցչուհի, որի անունը Էմմա էր, ես ազգանունը մոռացել եմ իրեն, շատ լավ տիկին էր, մենք շատ ենք իրեն միասին համագործակցել եւ ես իրան նույնիսկ առաջարկել եմ եւ դպրոցի հետ Արինջի միակ հանրակրթական դպրոցի հետ ես շատ լավ բարեկամական կապեր ունեի այնտեղ ուսուցչական կազմի հետ կազմակերպել եմ որպեսզի ֆակուլտատիվ պարապմունքներ այնտեղ ունենանք լավ այդ գրագետ մարդու ես շատ եմ հարգում Վազգեն Սրբազանին ես իրեն ընդունում եմ շատ հարազատ հոգեպես
ինձ համար մի անձնավորություն, որովհետև նա մաքուր հոգի ունի, նա առաքինի մարդ է, նա իսկապես մեծատառով հոգևորական է Հայաստանյաց եկեղեցում, եւ ինչ որտեղ միշտ Վազգեն կաթողիկոսը նմանեցրել է ինքն իրեն, դրա համար այդ անունն է շնորհվել։ Վազգեն կաթողիկոսն է իրեն համար ընտրել այս անունը։ Ես դա գիտեմ։ Ուրեմն բացի դրանից նա Կիրակնորյա դպրոցների հետ է աշխատել Արարատյան հայրապետական թեմում եւ ուր որ ծառայել է Վազգեն Սրբազանը նա եղել է բարձունքի վրա։ Ես գիտեմ որոշ բաներ կան, որ այս ժոլտի պրեսային ասում, փորձել են հեղինակության հետ ինչ որ Վարդապետ Սրբազան հորը դա պատվերով է եղել, դա ստոր մարդիկ են արել։ Այդ բոլոր մարդկանց թքել եմ ես այդ մարդկանց երեսին, ով որ նման բան անում է։ Ես ասում եմ, հոգևորականների մեջ էլ մեկը կա։ Մի ստահակ կա, որը էլի Վազգեն Սրբազանի անունը փորձեց այս ընթացքում հոլովել։ Ուրեմն թող ականջիող անի, որ իր ականջները ես եմ կտրելու, եթե նա հանդգնեց, հանկարծ թարմացնել է պիտի կեղտոտ խոսակցությունները։ Բայց հարցը դրանում է, որ կտրիչ Ներսիսյանը չի հանգստացել եւ տարբեր կեղտներին դարձում է փողով, տարբեր պոռնիկներին, որոնց որ Սամվել Դպիր Գրիգորյանը, որը որ բամբասանքով զբաղված մեկ արմացա ասի Սրբազան ասի, բայ ասում ես չգիտեի որ այնց ավանակ է։ Ասի ես ձեռնադրել։ Այդպիսի մարդուն։ Ինչ եմ ուզում ասել, սիրելիներ։ Ուրեմն մի հատ էլ լակոտ կա, հայտնվեց։ Համացանցում երեք լսեցին, փորձեց պախարակել շատ իմ կողմից հարգված եւ իրական կուսակրոն, որի համար ես կարող եմ Աստվածաշնչի վրա ձեռքը դնել եւ ասել վկայում եմ։ Հայ Կորյունն է, Արաքելյան, Վարդապետը հայտնում է իր աջակցությունը սրբապիստականքին, կաթողիկոս կոչվածին։ Այո, դավաճանները միշտ եղել են հայերի մեջ։ Մեր ազգի մեծագույն հիվանդություն է, ախտ է։ Մտնում են կրիսի պես տեղ ընդեղ ու սկսում են իրենց դավաճանությամբ ուրեմն կեղտոտել ամենտեղ։ Սա ահավոր բան է, սա ահավոր բան է եւ ես դրա համար մեր ազգի այս հատվածը ուղղակի ատում եմ, որովհետև ինչքան վնասվեցին նման հայեր չակերտավոր, թուրքը չի տվել այդքան վնաս, չեն վնասել օտարները։ Ես ասում եմ, մի արտահայտություն կա, որը որ գիտեք, դասական, այսպես մի ասացվածք է, բայց ֆենոմենալ է հնչում։ Մեկ հայ արժե ամբողջ Անգլիա, բայց մեկ անգլիացին ուրեմն չարժե ռեսպուբլիկա Ֆրունզիկին է դա ասում։ Այսինքն տեսեք, նույնիսկ այդ ֆիլմի մեջ ինչի են դա բան անում, որովհետև այո, կան մեր մեջ մարդիկ, որոնք այսպիսի խայտառակներ են, ազգի ամոթն են, ազգի տականքն են հանդիսանում, որը որ ասում եմ մոմի լույսի տակով կգտնես ուրիշ ազգի մեջ այդպիսի տականքներ չես կարա գտնես, ոնց որ մենք ունենք։ Եվ մեր լավն է շատ լավը, եւ վատը ահավոր է։ Այսինքն կաթողիկոս արի մանարի, այսինքն հոգևորական մանարի, ոչ միտեղ չես գտնի, sense խուլիգան, sense երեսը падոշ, այսպիսի մի սրբապիղծին ոնց որ կտրիչն է։ Երկրորդ չես կարող գտնես։ Ուրեմն ես կուզեմ ասել, որ այս հոգևորականները, որոնք արեցին այդ մեծ քայլը, սրանք իսկապես այսօր մեզ համար օդ ու ջրի պես անհրաժեշտ են, որովհետև իրենց պետք է վստահել հետագա եկեղեցու ճակատագիրը։ Այսինքն առանցքային դերակատարները պետք է այս 10 հոգիներ դառնան, այս 10 arczepiskoposներ եւ եպիսկոպոսներ, անկախ ամենից, նույնիսկ եթե նախկինում ինչ որ իրենց նկատմամբ եղել է բացասական կարծիք կամ ինչ որ մի խոսակցություն իրենց անվան հետ կապված։ Որտեղ նրանք այսօր մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի խոսքի համաձայն այդ խաչը վերցրեցին իրենց ուսին եւ առաջնորդում են փաստորեն ամբողջ հայ հոտը հավատավոր դեպի հոգևոր փրկություն, որովհետեւ նրանք են ուզում ազատագրվի Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, որը կուկուշկայի աթոռի վերածեց Կտրիչ Ներսիսյանը, սուտ խոսելով, մարդկանց խաբելով, եւ գիտեք պատճառներից մեկը որն է։ Այս շատ է խոսվում հիբրիդային պատերազմի մասին, հա։ Այո, հիբրիդային պատերազմը միշտ տանում են հիմնականում այն մարդիկ, ովքեր որ Հայաստանի վատն են ցանկանում։ Նրանք կազմակերպում են։
եւ հարթակների վրա ամեն տեսակի եւ կազմակերպում են այդ պատերազմը ուրեմն ոչ մենակ համացանցում եւ փողոցներում, հրապարակներում, որպիսի մեր երկիրը կամ մեր պետությունը առաջընթաց չունենա։ Եվ գիտեք, այսօր նմանապես կարդացի մի հոդված եւ հրապարակել եմ իմ մեջում, որտեղ որ Արաքել arczepiskopos Կարամյանն է հանդես եկել այդ խոսքով եւ շատ ճիշտ այնտեղ դիտարկումներ է արված։ Ինչին պետք է այսօր ծառայի եկեղեցին, եկեղեցականը, ես էլ այս մասին այսօր գրել եմ, անկախ սրբազանից, որտեղ քիչ հետո ուրեմն այդ հոդվածը ես հրապարակեցի, իսկ նախքան այդ հարավության ես պատրաստել եմ մի որ մեր շրջանում անկախության մեջ մենք կարող ենք ասել վստահ, որ երրորդ հանրապետությունը սիրելիներ կմեռնի այն օրը, երբ կտրիչը կհեռանա եւ կծաղկի չորրորդ հանրապետությունը, որովհետեւ հիմա երրորդ հանրապետությունը քարշ է տալիս, չորրորդ հանրապետությունը չի թողում, որ նա ամբողջովին բացվի ժողովրդի առաջ, աչքի առաջ, որպեսզի դա չերևա։ Քանի որ նախկինները, որոնք այս երրորդ հանրապետությունը պատանդ էին վերցրել իրենց անձնական շահի բերումով։ Մարդիկ լավ ապրեցին, ես ուղղակի այստեղ մի արձանագրում եւս պիտի անեմ։ Միշտ ասում էր թե Լևոն Տեր-Պետրոսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժիկ Սարգսյանը, որ մենք իրավահաջորդն ենք երրորդ հանրապետությունը։ Եթե իրավահաջորդն ես, ուրեմն պիտի ընդուներ այն սահմանները, որոնք կային սովետական շրջանում։ Այսինքն ինչ որ այսօր տեղի ունեցավ սահմանազատումը, սահմանագծումը ներողություն ըստ մեր փաստորեն հայտարարությունների, որոնք նախկին ղեկավարները արել էին։ Եվ դա միջազգային հանրությունն է ճանաչել։ Այն սահմանները, որոնք այսօր դե ֆակտո Հայաստանը ունեցավ։ Եվ վայրահաճոցները սրա վրա փորձեցին սպեկուլյացիաներ անել։ Մենք պիտի հաշտ ապրենք։ Սովորենք ընդունել մեր հարևաններին, հարևան պետություններին, այնպիսին, ինչպես մոտեցումը։ Չի կարող մարդ, որը քրիստոնյա է եւ որը ապրում է այսօրվա ժամանակակից կյանքում, այսօրվա աշխարհում, ուրեմն չհաշտվել իրականության հետ։ Եվ այս հարցը շատ արդիական է, որ ամեն մեկը պիտի դա իր համար մեկ ընդմիշտ հստակեցնի։ Եվ իհարկե եկեղեցին սիրելիներ երբեք չի կարող ինչ որ մեկի ձեռքում դառնա խաղալիք մանիպուլյացիաներով, ուրեմն շանտաժով ներքաշեն քաղաքական ինչ որ մեծ կամ փոքր խաղերի մեջ, ինչպես որ արել էին նախկինում։ Բոլոր ստահակները եկեղեցուն պատանդ էին պահել։ Ինչի համար էին դա արել։ Եվ ինչ հիմունքներով, որովհետև տեսել են Կտրիչ Ներսիսյանի ոչ լեգիտիմ լինելու։ Տեսել են եկեղեցում ստեղծված անփարունակ վիճակը։ Բայց ինստիտուտը շատ հեղինակավոր է։ Քանի որ այսօրվա դեմքերը նույնիսկ այդ նողկալի, որ մենք տեսնում ենք, նրանք չեն ներկայացնում մեր ամբողջական եկեղեցին։ Իսկ ամբողջական եկեղեցին այն է, որը հիմնադրման օրվանից ստեղծվեց, դեռևս Թաթևոս եւ Բարդողոմեոս առաքյալների կողմից եւ հասավ մեզ։ Այն նրանք իրենց համար են մենակ այդ կեղտոտությունը արել եւ պատասխան են տալու այն ամենի համար, ինչ որ արել են իրենց շրջանում։ Բայց քանի որ շատ հարուստ է մեր եկեղեցու պատմությունը, մշակույթը, անաղարտ է եկեղեցու ուսմունքը, վարդապետությունը, սա օգտագործում են իրենց նեղ անձնական շահերին եւ իրենց քաղաքական ուրեմն բոլոր այն նկրտումներին, որոնց ձգտում են։ Հիմա մեջտեղ ելավ այդ մեր ձևով շարժումը, այդ բուրկին, չգիտեմ, Նարեկ Կարապետյան եւ այլն։ Ինչ է սա։ Հիմա այդ տաճար սերը քարոզելու, ավետարանի խոսքով մարդկանց շտկելու։ Հակառակը եկեղեցին այնտեղ
փաստորեն մի խումբ մարդիկ, փոքրիկ խմբակ, հա, ինչպես որ ասում են, ընդգծված մի գիծ տարավ ստոր, փակեցին դուռը սրբազանների քթի տակ եւ հոգեվորականության եւ այն հավատավոր ժողովրդի, մտան կեղծ ժամեգություն անելու համար իբրտե, բերեցին այդ մարդկանց այնտեղ փողով գրգռեցին եւ փաստորեն դրանք դրանով ինչ արեցին, փորձեցին հրահարել զանգվածային անկարգություններ, ուղղակի ոստիկանությունը չթույլատրեց, որ այդ սադրանքները ի կատարածվեն։ Բայց այս բոլորի մեջ ինչ ենք մենք տեսնում, որ զազրելի տեսարանը, որ կաթողիկոս կոչվածն է այդ կազմակերպել, այս խայտառակությունը, որովհետև չի ուզում թողնել իր աթոռը, որը անօրինական ճանապարհով զբաղեցնում է։ Դրա համար ինքը պատրաստ է ամեն ինչին, նույնիսկ մենք երբևիցե չենք կարողանալու հասկանալ մի պարզ ճշմարտություն, որ եկեղեցու առաքելությունը նախ եւ առաջ մեր ժողովրդին համախմբելու, Աստծո խոսքը մատուցելու, հրավիրելու հոգևոր փրկությանը, հոգևոր խնջույքի, այո, որովհետև այդ հրավերը մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկնավոր թագավորության մեջ մտնալու հրավերն է, ապաշխարությամբ, խոկմամբ, աղոթքով, պաղկով։ Պատկերացեք ինչ լուրջ հարցերից պիտի խոսե եկեղեցին եւ նրա գահակալը։ Իսկ ինչ խոսույթներ են այնտեղ։ Քաղաքական, բան, նեղ ու փաստորեն ճղճիմ եւ ամենակարևորը, որոնք սպասարկում են օտարի շահը նախ եւ առաջ, եւ երկրորդը սպասարկում են ինչ որ անհատների անձնական շահերը ու քաղաքական նկրտումները։ Իհարկե այս ամենը արվում է նաեւ մեկ բանի համար գահակալ կոչվածի աթոռի վրա մնալու նպատակով։ Զելեմեները գրպանային եւ մյուս այդ ջեպկիր ինչ ասեմ պսևդոգործիչների նաեւ հայտարարությունները ոչ այլ ինչ են, եթե ոչ տեսարանի նորից հարցակումների, գիբրիդային այդ պատերազմի այլ դրսևորումներով։ Այսինքն այսօրվա Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ առհասարակ հայ մարդը, որը Հայաստանի սահմաններից անդին ապրում է, բայց համացանցով ամեն օր առնչվում է։ Ես կուզեմ ասել, սիրելիներ, որ մենք պետք է սատարենք, ողջունենք սրբազան հայրերին, 10 քաչ արքեպիսկոպոսներին ու եպիսկոպոսներին, որոնք այսօրվա առաջնորդներն են մեր հոգևոր զարթունքի, մեր հոգևոր նորոգման, ճշմարտություն ենք քարոզելու եւ ճշմարտություն ենք ընդունելու, թե մնալու ենք անգիտության մեջ, խաբարի մեջ, տգիտության մեջ, հա։ Մենք պիտի դա ընտրենք, ուզում ենք հոգեպես մենք ապրել եւ պատրաստվել ստանձնելու հավիտենական կյանքը, որովհետեւ ժամանակավոր ենք ապրում բոլորս։ Եվ երբ որ ամեն Աստծո օր մարդիկ են Աստծո կողմից այս իշխանությունները գոյություն ունեն, իսկ մենք պետք է զբաղվենք լրիվ այլ հարցերով, որոնք կախված են մարդկային կյանքերի, հոգիների փրկության։ Կրկնում եմ, ամեն օր մարդիկ են մահանում եւ չեն ոչնչանում, այս կյանքից փոխվում են դեպի հավիտենականությունը։ Եկեղեցին պիտի մտածի իրենց մասին նաեւ։ Պիտի կապի անցյալը եւ ներկան։ Եկեղեցին է ստեղծում այդ բարարթողը հարատևելու, նույնիսկ ազգային կետնի վրա։ Այսինքն սրանք լրջագույն խնդիրներ են, սիրելի ժողովուրդ։ Եվ եկեղեցու առաքելությունը այդքան մեծ է եւ ծավալուն է իր փաստորեն բոլոր տեսակի գործերը, աշխատանքները, որպես զինվորյալ եկեղեցին այս աշխարհում, եւ որը առնչվում է եւ կապված է հաղթական եկեղեցու հետ։ Այո, միստիկ կառույց է եկեղեցին։ Եվ ինչպես որ նմանապես նշել է Վազգեն Սրբազանը, միշտ պիտի նայի երևույթներին, պիտի նշաններ կարդա, այն է, պիտի զանազանի չարն ու բարին։ Մենք տեսանք օկտեմբերի 27 մարտի 1 տեսանք։
Ինչու եղան այդ դժբախտությունները։ Ինչու եղան այս ողբերգությունները։ Մենք տեսանք հոկտեմբերի 27-ին գահին բազմեց պոռնիկը։ Արյուն արփու Ռոբերտ Քոչարյանի ու Սերժիկ Սարգսյանի տեսանք իրենց ուրեմն այս ժանդախտի ժամանակ, որ նրանք փաստորեն քեֆ էին անում եւ զվարճանում էին։ Մենք տեսանք ամեն տեսակի ճգնաժամեր, բայց երբեք չտեսանք այսպես կոչված կաթողիկոսին, որ այդ նույն ժողովրդի հետ լիներ, իր հոտի հետ լիներ եւ կիսեր իր հոտի բոլոր դժվարություններն ու դժբախտությունները։ Ուրեմն նշանը ի՞նչն էր, որը կարդացինք։ Այն մարդիկ, ովքեր ցանկացան իրեն զորով շարով նստացնել կաշառքի դիմաց Գրիգոր Լուսավորչի աթոռի վրա, մեռան նույն վարքյանին, սպանվեցին եւ գնացին դժոխք անավորների եւ Կտրիչ Ներսիսյանի միջև բերեց այս բոլոր ողբերգություններին։ Հոկտեմբերի 27-ին բերեց, մարտի 1-ին բերեց, հետագա արհավիրքներին ինչու՞ չէ, քարորյա եւ 44 օրյա պատերազմներին բերեց։ Այս նշանները պիտի կարդաք ու պիտի հասկանաք հստակ լինի ձեզ համար, որովհետև ավետարանի խոսքն է մեզ համար ուղեցույցը։ Ես միշտ իմ հոդվածների մեջ, իմ հրապարակումների մեջ միշտ խաղում եմ ավետարանական ընդհանուր Աստվածաշունչ մատյանից կամ թեկուս Սուրբ հայրերի գրվածքներին գնալով, որովհետև սրանք են հեղինակությունները, մեր եկեղեցու սյուները եւ փաստորեն դրանից ավելի բարձր ոչ մի բան աշխարհում չկա։ Եվ սա ապացույց է, սա փաստեր են, որ դնում եմ։ Ես եւ հրեշտակները ընդունում են, պաշտպանում են եւ բարեխոսում են այս 10 եպիսկոպոսների ու arczepiskopոսների համար։ Ես դա այդ նշանը ունեմ։ Տեսեք, ինչ է գրում իր հոդվածի մեջ Առաքել Սրբազանը։ Մենք չունենք այսօր։ Իմացեք, բոլոր եկեղեցիները ունեն հստակ կանոնադրություն, Հայաստանյաց եկեղեցին չունի իր սահմանադրությունը, որով պիտի ապրի։ Գիտեք ինչի չեն ընդունել, ինչի չեն արել։ Հիմա պիտի անեին, հա, 26 տարի առաջ դա նա արգելք կհանդիսանան իր անփարունակ գործունեության եկեղեցու։ Այդ դրա համար նա երբեք չի թողել, որ մշակվի հստակ եւ այդ եկեղեցու կանոնադրությունը կամ ես ավելի ճիշտ կբնութագրեմ որպես եկեղեցական սահմանադրություն, օրենքը, որով պիտի ապրի հայ քրիստոնյան եւ առաջին հերթին հայ եկեղեցականը եւ առհասարակ եկեղեցու սահմանները պիտի ճանաչվեն։ Որն է առաքելությունը մեր եկեղեցում, մեր եկեղեցականների դերը, մեր ժողովրդի կյանքում։ Ինչը պիտի տեղի ունենա եւ ես վստահ եմ, որ նորընտիր կաթողիկոսական տեղապահը պետք է հենց դրանով զբաղվի առաջին օրվանից։ Սա պիտի լինի, սիրելի ժողովուրդ։ Հետևաբար եկեք արթուն լինենք, արթուն կացեք, ինչպես ասում եմ մեզ Սուրբ Գիրքը, եւ աղոթեցեք, որպեսզի չընկնեք փորձության մեջ։ Այո։ Այս պայքարը արթուն վիճակ է պահանջում, հարատև աղոթք եւ չեն կարողանալու մեզ գցեն փորձության մեջ։ Թող վերջ տնեն։ Այլևս հեռու մնացեք եւ ընդդիմադիր դաշտիկ բոլոր ներկայացուցիչները։ Չեմ ասում Վազգեն Սրբազանի պես, որ ես ձեզ բոլորին սիրում եմ, հա, ուշքս գնում ա ձեզ համար, չեմ ասում տենց բան։ Ես չեմ սիրում ձեզ։ Չի համա ձեզ սիրեմ։ Դուք սիրելու բան չեք, որ ձեզ սիրեմ։ Ես ոչ մի վատ բան չեմ ցանկանում։ Հեռու մնացեք մեզանից, հեռու մնացեք մայր եկեղեցուց։ Կուզեք գալ ապաշխարել, մեղքերը խոստովանել, արտասունքով լվանալ ձեր անօրենությունները։ Խնդրեմ, դուռը բաց է, Աստծո տան դուռը միշտ բաց է ցանկացած մեկի համար։ Բայց գալ այնտեղ եւ մայր աթոռի մեջ խուժանություն անել, մայր տաճարի մեջ աղոթքի փոխարեն քաղաքական թեզեր քաշել, չփորձեք այդպիսի բաներ անել, բացնել։ Սա է օրենքը։ Բայց եկեղեցու մեջ չի լինի այսպիսի բան։ Եկեղեցու սուրբ սեղանից երբեք չի հնչելու նման մի խայտարակ քարոզ, որտեղ որ նշվում են ինչ-որ քաղաքական գործիչների անունները, որտեղ որ մատնանշում են Սալավն է, Սավատն է,
Սրան ընտրեք, նրան մի ընտրեք, եւ այն եւ այն, այդպեսի բան չի կարող լինել, ուղղակի չի կարող։ Եկեղեցում չեն անում այդպեսի գործեր։ Եկեղեցում աղոթք են բարձրացնում, այո, գործող իշխանությունների համար։ Տեսնում եք, չէ, ինչքան են խանգարում այստեղ։ Ես չգիտեմ, ինչքան լսվեց, ինչքան չլսվեց, ոնց դեմ առնեմ, չեմ կարող ասել։ Երևի լուրջ չպիտի տամ, որ ժամին պիտի մտնեմ, եթեր, որպեսզի դրանք չկարողանան կազմակերպեն այս գործողությունները։ Բոլոր դեպքերում ինչ որ թերի մնաց, սիրելի ժողովուրդ, անպայման վաղը կամ փոփենք ուղիղ եթերի ժամանակ։ Ահավասիկ, այսքանը եւ կարճ աղոթքով ավարտենք։ Աչնարարչական, բազուկս փրկչական, սուրբ խաչը տերունական լինի ձեզ պահբան, հայսում հետև մինչև հավիդյան, ամեն։ Կամ հիմարություն են ասում ինչի ձախից աչ եք խաչակնքվում։ Այդպես բան չկա։ Այն հիմարներին են բացադրում, որ նման հարցեր են դնում տալիս։ Ուրեմն իմացեք ժողովուրդ, այն անգետներին իհարկե ես դիմում եմ։ Այս հեռախոսով երբ որ կանեմ, այդպես չի երևա։ Որովհետև հայլու մեջ երբ որ նայում ես, ոնց է լինում։ Այս սա է։ Սրա ֆորմատը հակառակն է ցույց տալիս։ Դրա համար ոչ ցախ ձեռքով եմ խաչակնքվում, ոչ էլ աչից ձախ։ Այսքանը։ Եվ